Փայլուս սիրելի հայեր, Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա գրոնական հայտակրեն օրդնյալ գիրակեմը գմախտեմ ցեզի։ Այսօրվա մեր ծրագիրը կսկսենք դերունական աղոթքով, որ մեն ետ պիտի դենք հատվածմը սրբազան արարողություն Սուրբ պատարագեն։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգին ցես, Սուրբ եղիցյան գող, Եգեսցե արքայություն քո, եղեցին կամ քո, որպես հերգինս եւ հերգի։ Ըզհաց մեր հանապազոր դու մեզ այսօր, եւ թող մեզ զբաղիս մեր, որպես եւ մեկ թողուք մերոց բարավանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյաս մեզի չարեն, զիկոյ արքայություն եւ զորություն եւ բարգ ավիդյանս ավիդենից, ամեն։ Ամենեցու Ամեն այնի
Արժանապատիվ դեր Կարեկին Կահանա Պետրոսյանը կներկայացնե ճանշնանք հայոց եկեղեցին հայդակիրը։ Այսօրվան խորակիրն է Սուրբ Ներսես Լամփրոնացի։ Սիրելի բարեկամներ, ճանշնանք հայոց եկեղեցին շաբաթական ծրագրի այս անդիպումին, պիտի սերդենք հայ եկեղեցու մեծագույն գիտնական եկեղեցականներեն Ներսես Լամփրոնացիի մասին։ Ներսես Լամփրոնացին Դարսոն քաղաքի արքեպիսկոպոսն էր։ Ան Գրիգոր Դղագատուրգոսին շահան հորեղբոր թորն էր։ 1275 թվականին Գրիգոր Գատուրգոս 22 տարեկան Ներսեսը արքեպիսկոպոսության կբարձրացնե։ Ուր 8 տարի առաջ կահանաց են արտված էր, անոր հանցելով Լամփրոնի և Դարսոնի եպիսկոպոսությունը և Սկևրա վանքի առաջնորդությունը։ Ներսես բացառիկ հմտության դեր եկեղեցական մներ։ Բացի հայերեն լեզվեն, ան նաև գդիրաբեդեր հունարենին, լադիներենին և շատ հավանապար նաև ասորերենի և եպրայերենի։ Ան ունեցած է պեղուն գործնեություն կրական ասպարեզեններս, մասնավորապար մեկնապանելով աստվածաշունչի զանազան գիրքերը և բազմաթիվ գրություններ թարգմանելով հունարենեն ու լադիներենեն։ Ներսես շնորհալի հայրաբերեն ետք կարելի է նկատել Ներսես Լամփրոնացին որպես Գիլիգյան շրջանի մեծագույն գիտնական եկեղեցականը։ Լամփրոնացիի մոտ զորավոր ու զգալի էր ընդհանուր քրիստոնեության գիտակցությունը։ Ան լայնածավալ աշխատանք տարավ միութենական ճանկերուն ու աշխատանքներուն։ Ան նաև Կոստանդնուպոլիս ճամփորդության ընթացքին առիթ ունեցավ եկեղեցական ու աստվածապանական նյութերու շուրջ վիճաբանելու հույն եկեղեցականներու հետ, որուն ընթացքին ան անդրադարձավ, թե այդքան էլ բարձրորակ չէր միութենական աշխատանքները ու նախաձեռնությունները հույն եկեղեցու հետ, ուստի ան լավապես ընդգծեց, որ միութենական աշխատանքները պիտի չհանգեին փայլուն եզրակացություններու ու ավելին, անոնք պիտի ըստիպեին հայ եկեղեցու, որպեսի գադարե զանազան զիջումներ, շեղելով իր սկզբունքային տավանանքին։ Ներսես Լամփրոնացին լավապես նկատեց, թե հույները, ինչպես նաև լադինները, միայն գմիտեին հայ եկեղեցին լուծել իրենց մեջ։ Այս մեկը ոչ միայն Ներսես Լամփրոնացին համար անընդունելի էր, այլ նաև համակ հայ եկեղեցականության համար լուրջ խնդիր մներ, որովհետև բազմատարյան հայ եկեղեցին ու իր տավանած աստվածապանությունը լրջակույնս պիտի խաթարվեր։ Ուստի հայ եկեղեցականությունը հավատարմ օրեն շարունակեց իր նախածախնդրությունը կորզնապես դերգանքնելով հայ եկեղեցվո։ Reflections with Youth Haydakri այսօրվան նյութն է The Power of Being Positive աշնանավադիվ դեր Մովսես Կահանա Շաննակյանի մեկնաբանությամբ։ The power of being positive. For as he thinks in his heart, so is he. Some of us might think that we tend to have negative emotions. In a sense, we tend to see the cup half empty. We may say, if you don't expect anything good to happen, then you won't be disappointed when it doesn't. Maybe so many devastating things had happened to us over the years. We were probably afraid to believe anything good might happen to us again. Therefore, since our thoughts were all negative, so were our mouths, hence, so were our lives. Perhaps you're like this as well. You're avoiding hope to protect yourself from being hurt. This type of behavior sets up negative emotions and lifestyle. Everything becomes negative because your thoughts are negative. And when we really begin to study the Word and to trust God to restore us, one of the first things we realize is that negativism will go away. And the longer we serve for God, the more we realize the tremendous power in being positive in our thoughts and words. You know, our actions are a direct result of our thoughts. A negative mind will result in a negative life. But if we renew our mind according to God's Word, we will,
As Romans 12:2 promises, prove in our experience the good and acceptable and perfect will of God. In the name of the Father, the Son, and the Holy Spirit, Amen. Dear God, I want to be a positive person in the life, in my life, and to have hope. Thank you for your help, as I cannot do this alone. Amen. Դիար Բերջ Գիրազյան կոհարներ երաժշտական հոգևոր հայտակրով պիտի մատուցե եւի հերգինս վերացյալ համբարձման տաղը։
հոգեկալուստ, եպիսկոպոսական հանդիսավոր Սուրբ Պատարագ, սարգավակական ծերնատրություն եւ ուրարի շնորհում։ Պիտի պատարագը ծերնատրություն կատարե եւ հավուր բացաճի քարոզե, քերաշնոր Տերտորքոմ Սրբազան եպիսկոպոս Տոնոյան, առաջնորդ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արեմտյան թեմի, Գիրակի 5 հունիս 2022-ին Սրբոս Նահատակաց եկեղեցվոյ մեջ ենսինո։ Արավոտյան ժամերկություն ժամը 10-ին, Սուրբ Պատարագ ժամը 11-ին, Սարգավակաց ծերնատրություն ժամը 11:30-ին։ Սարգավակաց հատուկ դասընթացը հաջողությամբ ավարտած ներկոհիշյալ ուրարակիրները պիտի ստանան սարգավակական աստիճան եւ գարգ ծերնատրության։ Հակոբ Դեմիրճյան, Նարեկ Խաչատուրյան, Ավո Փաթաթյան, Հարութ Իննեջյան, Գերի Մարկարյան ուրար գրելու իրավունք պիտի շնորհվի Թբիր Գերի Բերբերյանի։ Սիրով գհրավիրենք մեր հավատացյալ ժողովուրդը ներկա գտնվելու Սուրբ Պատարագի հոգեբարար արարողության, շնորհընկալ Սարգավակաց ծերնատրության եւ այս արիտով լսելու առաջնորդ Սրբազան հոր հոգեշունչ քարոզը, հովիվ եւ հոգապարծություն։ Հանրապետական մաղթանք եւ երակույն թրոշի օրհնություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արեմտյան թիմի առաջնորդ քերաշնոր Տերտորքոմ Սրբազան եպիսկոպոս Տոնոյանի տնօրինությամբ Գիրակի 29 մայիս 2022-ին թիմի բոլոր եկեղեցիներու մեջ տեղի պիտի ունենա հանրապետական մաղթանք։ Այս առիթով առաջնորդ Սրբազան հայրը պիտի նախագահե Մոնտեբելլոյի Սուրբ Խաչ Մայր տաճարի Սուրբ Պատարագին եւ հավուր բացաճի քարոզե։ Հետ Սուրբ Պատարագի հոգեհանգստյան առողջություն պիտի կատարվի Հայաստանի առաջին հանրապետության գերդիչներու Սարդարապատի, Ղարակլիսեի, Փաշ Աբարանի եւ Արցախի ազդամարտերու զոհերու հոգիներուն համար եւ իբատի փոլոր անոնց, որոնք մերան, որ մենք ապրինք։ Հրավիրված է մեր ժողովուրդը ներկա գտնվելու Սրբազան արարողության եւ լսելու Սրբազան հոր պատգամը։ Շաբաթ 21 մայիսին գիրատնամուտքի ժամերկության ավարտին նախակավությամ նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին Սրբազնակույն կաթողիկոսին ծերամբ Միացյալ Նահանգներու Արեմտյան թեմի առաջնորդ քերաշնոր Տերտորքոմ Սրբազան եպիսկոպոս Տոնոյանի եւ Խարդավիլագությամ Տբրեվանքի դեսուչ հոգեշնոր Դերբարուր Վարդապետ Չերնեզյանի ուրախ լեր շարականի երկեցողությամբ սկիզբ առավ Տբրեվանքի 3 ավարտական սարգավակներու քահանայական գոչման արարողությունը։ Ընծայյալ սարգավակները Խարդավիլակ հայր Սուրբին առաջնորդությամբ եկեղեցու քավիթեն ձնրատիր առաջնորդվեցան մինչև փեմ իրենց ուխտը կատարելու եւ թարնալու հավատարիմ ու ծառայասեր սպասավորները հայ եկեղեցու։ Արարողության ընթացքին անոնք հրաժարեցան եւ նզովեցին բոլոր հերցվածողներն ու հերետիկոսները, հավատքի ամրությամբ ընդունեցին ու թավենեցան Սուրբ Հայրապետներու բոլոր ուսուցումներն ու կանոնները եւ խոստացան աշակերտի եկեղեցվով ուղափար բոլոր ուսուցումներուն մինչև վաղչանը իրենց կյանքին։ Արարողության ավարտին ընծայյալ 3 սարգավակները հավատքի ուղափար թաբանությունը ընդերցել է ամիջապես յետք Աստծո օրդությամբ եւ ազատ կամքով հանցնարին գուսագրոն քահանայության կարգը եւ առաջի Աստծո ու հավատացյալ ժողովրդյան կատարեցին իրենց ուխտը եւ դվին իրենց խոստումը։ Հաջորդ օր Գիրակի 22 մայիս 2022-ին հնդածած Սուրբ եւ Ամահ պատարագին Անտելիասի Մայրավանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր տաճարի մեջ նախակահության նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին Սրբազնակույն կաթողիկոսին տեղի ունեցավ Մեծիդանն Կիլիկիո կաթողիկոսության Տբրևանքի շոշանավարտներեն Փարեշնոր Հրակ Սարգավակ Քարայճյանի, Փարեշնոր Շանթ Սարգավակ Քադեհճյանի եւ Փարեշնոր Նարեկ Սարգավակ Ֆիլիկյանի Գուսակրոն քահանայության ծենատրությունն ու օծումը վերանվանվելով Տեր Արմեն, Տեր Արաքել եւ Տեր Ազատ Աբեղաներ։ Կոչեցյալները Աստծո եւ բազմահարուր ժողովրդին դիմաց ձունգի եկած Աստվածային եւ երկնավոր շնոր շարականի երկեցողությամբ հրաժարեցան աշխարհեն, մեղքի ցանկեն եւ իրենց հին մարդեն թարնալով նոր մարդ Աստծո եկեղեցվո եւ ժողովրդին նվիրվելով։ Այդուհանդերձ Միրոնաթապ Սուրբ Աղավնին Խարդավիլակ հայր Սուրբը Մայր տաճարի Սուրբ Երրորդության խորանեն Փերա Ցենատիչ Սրբազան հոր
որմով օծեց նոր ընծաներուն ճակատը եւ աջ ու ցախ ցերքերը։ Yeah.
Նորոգ ցենատրիալ հայրսուրբերուն գնկահայրությունն ստանցնած էր Արևմտյան թեմի ասկային վարչության ադենաբեդ Տերև Դիգին Բահե եւ Հասմիկ Հովակիմյան զույգը։ Օծումեն յետք Մգրդարանի մեջ ցերամ կնկահոր կատարվեցավ լվացումը 3 նորա օծ կահանաներուն ճակատներն ու ցերքերը։ Ցենատրիչ սրբազան հայրը նվրյալները օծել է յետք հավուր բաչաճի քարոզեց Ասսո Փարք եւ Կողոջուն հայտնել է յետք Անի խոսքը ուղղելով վիապար հայրաբեդին, որդիական երախտաբարդություն հայտնեց, որ հայրաբեդը զինք թարսյալ արիտը ընձայեց պատարակելու մարդաճարիս Սուրբ Սեղանին վրա եւ այս անգամ օծելու հայ եկեղեցվո նվիրյալ 3 նոր ուժերը։ Այս արիտով սրբազանը շնորհավորեց նորին Սուրբ Օծությունը, միապանությունը, Տերև Դիգին Հովակիմյանը, նվիրյալներուն ծնողները եւ ժողովուրդը ամբողջ։ Իր խրադական խոսքը ուղղելով նորընձաներուն Սրբազան հայրը ասավ. Սիրելի դեր Արմեն Մուսագրոն քահանա, ձեզ այսօր մենք Արմեն կոչեցինք, որպես խորհրդանիշ մեր ազգային ինքնության։ Սիրելի դեր Արաքեն Մուսագրոն քահանա, այսօր ձեզ Արաքեն կոչեցինք, ի խորհրդանիշ մեր արաքելական քրիստոնեական ինքնության։ Սիրելի դեր ազատ Մուսագրոն քահանա, ձեզ այսօր մենք ազատ կոչեցինք, որովհետև այդ քրիստոնյա ինքնությունը եւ որպես անհատ մարդ, եւ որպես ընտանիք, եւ որպես քաղուց, եւ որպես ազգ ու ժողովուրդ, եւ որպես հայրենիք միշտ ազատություն երազեցին եւ երկեցին։ Հո օրվան խորհրդին ընդմեջ են, մեր մեջ արմանդավորվի մեր հայ ազգային ինքնությունը, մեր քրիստոնեական ինքնությունը եւ ազատություն երազելն ու երկելը թող դառնա հանցրացյալ իրականություն մեր յանքներս։ Այսօր դուք դարձակ նոր մադարտագով Սուրբ Հոգին դաճարները, սրբալույս միրոնով ոցվեցար եւ այսօր նրա սկսյալ դուք չեք պատգանիր ձեր անձին, դուք չեք պատգանիր ձեր ընտանիքներուն, դուք կպատգանիք բոլորին Հիսուսական ոսկին համացայն, ով է իմ մայրս, կամ որոնք են իմ եղբայրներս, ան որ եղբայրը Քրիստոսին, ձեր եղբայրը դառնա այսօր, ան որ մայրը Քրիստոսին, ձեր մայրը դառնա այսօր։ Հոգևորական դառնալը թյուրին բան չէ, հոգևոր ապրումներ ունենալը ժամանակավոր ընթացք չէ, այլ ամեն օր դուք հրամիրված եք ձեր հոգևոր կյանքի մեջ նոր մակարդակմը ու կակատմը նվաճելու։ Գիտեք շատեր կգարձեն, որ որքան թյուրին է հոգևորականի կյանքը։ Այսօր ես ասուզում ներկայությամբ, ուզեմ ձեզի դեյակ բահել, օրհնյալ է հոգևորականի կյանքը, բայց երբեք թյուրին չէ հոգևորականի կյանքը։ Բազմամագարտակ դակտատներ, մտահոգություններ, ցավեր, ասագի գարքով ամեն օր կդողանցեն ասուձոս սպասավորներուն աչկերուն առջևեն։ Եվ մենք գրավիրվինք որպես գերած սպանին կարոզինչ, նայելու այդ բոլորին և ժողովուրդին ցավը մերը դարձնելու, ժողովուրդին ուրախությունը մերը դարձնելու։ Ժողովուրդը կսիրե իր հոգևորականը, գարքե հայ հոգևորականը, որուն դիմաց այ հոգևորականը բարդի իր անցեն ավելի սիրել իր ժողովուրդը, որ ասիգա այս պահում պիտի չսորվիք դու, այդ ձեր փորձառության ամեն օր պիտի նվաճեք այս ճշմարտության խորհուրդը, որ ինչպես կրնամ ես ուրիշը սիրել ավելի քան իմանցս, օրինակով մեր Տիրոջ Հիսուսին, որ իր անձը տվավ մարդոց սպրգության համար։ Ժողովուրդը ցավեր ունի, եւ ականջ կպնդրե, որպեսի պատմե իր հույզերը, ցավերը, դակտատները։ Դուք չեք գնար ձեր ժողովուրդի նոր մասել, որ ես ժամանակ չունիմ ձեզ լսելու։ Ան որ ձեր թուրը գսարնե, կպանագ այդ թուրը, եւ ականջ կուտակ այն ցավերուն ու դակտատներուն, որ ժողովուրդը գուզե խոսիր ձեզի, այդ ձեր և մեր ոչ թե միայն բարդականությունն է,
այլ այլև սեփազան մարդավորություն, որովհետև հարցյալ գսեմ, անցանցույթ կերպով, մենք չենք ներգայացնել մեր անձերը, մենք ըստ Քրիստոս կներգայացնենք այս երկրի վրա։ Թող ձեր յանքի մեջ հավատ անսպար ունենա։ Երբ որպես մարդեր ներքին ուսմունքներ ունենաք, դժվար բահեր ունենաք, որ պիտի ունենաք անպայմանորեն, ձեր աչքերը կտրեցեք աշխարհեն և վեր խոնարհեցեք դեպի երկինք և տիրոջ պատմեցեք ձեր ցավերը, հավատացեք, Աստված կլսե, Աստված կզորակցի ձեզի, եթե Աստված որոշած է ձեզ վայել, հազար անգամ մահվան ծորեն երբանցնիկ Աստված ձեզ կվահե, ընդրյալ եղեք Աստուծ մեր և դեր ընդրեցեք ձեր յանքի մեջ, իսկ եթե պատահի, որ զանազան արիտներով ու պերուններով հաներում գործընցնեք ձեր յանքեն, չլավոր ձեր հավատ կգործընցնեք, ամեն օր աճեցեք, գրտնեցեք Աստուծո, և ահա դառնաք ուժեր ոչ չելով հավատքով, այլ նաև հույսի նեսնականով և սիրո ընթացքով։ Հազար հարող ու կակ, մեծի դան ընգիտի գյուգատոյոսության միահանության կյանքեր ներս, ձեր ուրախությունը մեր ուրախությունն է, ձեր ցավը մեր ցավն է, դուք մերն եք այլևս, և մենք բոլորս միասին ժողովրդին ենք միշտ։ Ով որ Աստված ինք մեծարվի անգամ ևս օրվան ընդմեջ են, խորհրդին ընդմեջ են, և բոլորս միասին ծաղին տիրոջ պարքին համար, և լույսը դառնա մնայուն ներկայություն մեր կյանքի մեջ այսօր և միշտ, ամեն, Աստված օրհնե մեզ բոլորս, ամեն։ Քարոսի ավարտին շնորհավորական ու երախտագիտության խոսքը արդացանել է ետք, խոսքը ուղղելով վեապար կաթողիկոսին Թորքոմ եպիսկոպոս հայտնեց. Այս օրդյան օրը ես որդիական սիրով կողջունեմ վեապար կաթողիկոսը հայարակելական մայր Սուրբ եկեղեցվով նվիրապետական աթոռ մեծիդան ընգիրիկյո կաթողիկոսության։ Նորի սուրբոզություն դեր առամարաչին սրպազդակույն այրաբետը, որում հրավերով ժամանեցին գանդիբյած և ուղտավորապար գպատարակենք այսօր վեապար դեր ձեր որբության։ Յուրականչուր հայու սրդեն հխած, ոչ դեր լոգ մախտանք, այլև ամենայ իրական աղոտք է, որդուք երգար և առողջ քաղաքականություն ունենաք, և ձեզ մեր ճարակայտով լույսով մենք ալուսավորվինք, և մեր բոլորին գործերով ամենափարավոր Աստված ինք մեծարվի։ Թանկագին վեապարդեր, այսօր լավագույն առիթը կհամարեմ, ձեռք եմեմ, աթոռի կեթրոնեմ, հանուն Ամերիկայի Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի գործադիր իշխանությանց, կրոնական ժողովին և ազգային վարչության, և մեր բազմահարյուր հազարավոր ժողովրդյան, ձեզ պաշտոնապես հրավիրել Ամերիկայի Միացյալ Նահանգներու արևմտյան թեմ, որպեսի ձեր և այրական, և այրապետական ներկայությամբ մխիթարություն ապրին մեր ժողովրդի զավակները, սերն ու քաղցրությունը շատնա մեր ժողովրդի կյանքեր ներս, և ձեր այրապետական մագանին շուրջ խմբվելով թարնան մեկ հոտ, մեկ հովիր ճշմարտություն ու ձեզ ով առաջնորդվին դեպի աղբյուրը լույսին։ Քարոզեն ամիջապես ետք ողջույնի բահուն վեապար հայրաբերին գլխավորությամբ ներկա միապան հայրերը Սուրբ խորան բարձրացան և նորընձաներուն նորաոց ճակատն ու ցերկերը համբուրելով ողջունեցին անոնց նոր առաքելությունը հայ եկեղեցվոց ծառայական դաշտեն և հատկապես Մեծի Դան Ընկիլիկյո կաթողիկոսության միապանական ուխտեն ներս։ Նշենք, որ արարողությունը շարունակվելով դեղ ունեցավ վեղարի օրդության և դվչության կարգ։ Ավարտին միապանական թապորը ուղվեցավ վեհարան, ուր նորընձաները ստացան վեապար հայրաբերին անդրանիկ օրդնությունը։ Անցնող օրերուն առաջնորդ սրբազան հայրը ասկային առաջնորդարանի Facebook-ի էջին վրա մայիս 28-ի արդիվ հետևյալ քրառումը կատարեց. 28 մայիս 1918-ի անգշրելի խորհուրդը այսօր գուշե, որ փազում թարերու ըստրգութենեն ետք,
Մայիսյան մեծ թվականին հարություն առած հայգյան ազատադենչ ոգին մարմին տվավ հայ ազգի վսեմ երազանքին, որ իքին փազում հաղթականներու, զինված ուժերու, կամավորներու եւ շնորհիվ մեր անգխագերտ ժողովրդին վերստին կոչվեցավ կյանքի ոչ միայն իբրև լոկ քաղապար, այլև իբրև քաղաքական իրողություն, որ մինչև օրս մեր ժողովրդյան կյանքը գլուսավոր է ըլալով ամենաոսկի դարեթիվ մեր ազգի պատմության։ Արդարև, շնորհիվ Արամ Մանուկյանի առաջնորդող հրամանատարության եւ ազգի ու հայրենիքի փրկության թրոշին դակ խմբված թրոներու, քարեկին նշտեհներու ու փազում քաչարի նահատակներու փազգի ուժին թրկական կանոնավոր զորքին թեմ ձար եկավ հայ ազգը ամբողջ եւ միացյալ կամքով ու քերակույն զողողությամբ հիմը թրավ հայկական պետության ազատ անկախ եւ միացյալ Հայաստանի թարավոր երազանքին փչելով նոր շունչ, այլև առաջին աշխարհամարտի պատճառած սովի համաճարակի ու թշվառության ենթակա հայության եւ 1915-ի ցեղասպանութենեն վերապրողներու հետակա սերունդներուն գտակելով հայրենյաց հողի վրա քոյադևելու ապակայաբար դեսիլք, իգտիշխան ապրելու նոր հնարք եւ իբրև հայ ազգ ու Հայաստան թարցյալ փարգավաճելու աստվածատուր կարելիություն։ Եվ չի մնում ելք ու ջար, խենթերն են գտնում հնար, արդ, իբրև շարավիղը հերոսական մեր նախնիներուն, մեր ասկի զավակները բարդին համախմբվիլ Ղարակլիսեի, Փաշ Աբարանի եւ Սարդարավադի ճակատամարտերեն, մինչեւ մեր ներկան հողանչող ասկային քերակույն իդեալին շուրջ հայրենյաց հողն ու սրբություններ բահելու համար անաղարտ եւ ոչ մեկ պայմանի տակ թույլ տալ, որ խուժան ասկիարներ հասնին մայիսյան փարահեղ հաղթանակներ կերտած Հայաստանի ու Արցախի ընթերային կամ հողային հարստությանց, բղձեն հայ ազգի ոգեղեն սրբությունները, չլադեն հայոց փանակի ու կամավորներու մարդունակ կորովը, մթակնեն հայթադի հաղթական շքերթը եւ կամ թույսն փորձ կատարեն դրելու բոլոր այն արժեքներուն, որոնք քերազանցապես հայ են, հայկական թրոշմ կգրեն եւ հայ օրենք կգործեն մեր ազգի դամ մեջ թե երկրակունթի տարածքին։ Երեկվան Սարդարաբադը այսօր մեր Շուշին է։ Նաև այս հավատքով է, որ 28 մայիսի առիթով հրավիրված ենք արժևորելու մեր ներկան եւ մանուկյանական դեսիլքին համախունչ զարգերակով գրանելու համահայկական կամ ու ցգտում բռնակրաված Շուշին ոչ հերու մայիսի մը վերստին միացնելու իր հարազատ մոր, որդեգորույս ու արնաձոր, բայց միշտ հայ ու հաղթական արսվեպույն Արցախի գիրկը։ Գեցե Արամ Մանուկյանի իր զինագիցներուն եւ իրենց կանաչ կյանքերը ասքի ու հայրենիքի պաշտպանության նվիրական սուրբ գործին ընծայած բոլոր ժամանակներուն ամահներուն հիշատակը, հաղթական քո երթ ազատադենչ Հայաստանի ու հայ ժողովրդյան, թող Սարդարաբադի Շուշին եւ բարձրակոր հողանչեն Արցախ աշխարի բոլոր զանգերը։ Հանրապետական մախտանք եւ երակույն թրոշի օրդնություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արևմտյան թիմի առաջնորդ քերաշնոր դերթորքոմ սրբազան եպիսկոպոս Տոնոյանի տնօրինությամբ կիրակի 29 մայիս 2022-ին թիմի բոլոր եկեղեցիներու մեջ տեղի պիտի ունենա հանրապետական մախտանք։ Այս առիթով առաջնորդ սրբազան հայրը պիտի նախակահե Մոնտեբելլոյի Սուրբ Խաչ Մայր տաճարի Սուրբ Պատարագին եւ Հավուր Բաչաճի Քարոզե։ Հետ Սուրբ Պատարագի հոգեհանգստյան առողջություն պիտի կատարվի Հայաստանի առաջին հանրապետության գերդիչներու Սարդարաբադի, Ղարակլիսեի, Փաշ Աբարանի եւ Արցախի ազդամարտերու զոհերու հոգիներուն համար եւ իբատի փոլոր անոնց, որոնք մերան, որ մենք ապրինք։ Հրավիրված է մեր ժողովուրդը ներկա գտնվելու սրբազան առողջության եւ լսելու սրբազան հոր պատգամը։
Գաղորդենք լուրեր մեծ դանի գիլիկյո կաթողիկոսներին։ Երեքշաբթի 24 մայիսին նորին Սուրբ Օձություն Դեր Արամ առաջին վիապար հայրապետը Դամասկոսի մեջ հանդիպում ունեցավ Սուրյոն նախագահ Բաշար Ասադի հետ։ Նորին Սուրբ Օձության բադվիրագության մաս կազմեցին Փերյո հայոց թեմի առաջնորդ Քերաշնոր Դերմասիս Սրբազան Եպիսկոպոս Զոբոյան, Հոյիտա Լիբանանի կենտրոնական կոմիտեի և խորհրդարանի հայկական բլոկի ներկայացուցիչ երեսփոխան Հակոբ Փակրադունի, Սուրյո խորհրդարանի երեսփոխան Ժիրար Ռեիսյան, Սուրյո Հոյիտա կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Վրեժ Յակուբյան, Փերյո հայոց թեմի ասկային իշխանության ադենաբեդ Սումբուլ Սումբուլյան, ասկային կենտրոնական վարչության անդամ Հրաչ Հակոբյան և ասկային բարերար Սուրեն Վարդանյան։ Նախագահ Ասադ չերմորեն ողջունեց վիապար հայրապետին և իրեն ընկերակցող բադվիրագության այցելությունը։ Նախագահը իր խոսքի մեջ հիշեց Օսմանյան պետության կողմէ գործադրված հայոց ցեղասպանությունը և ընդգծեց, թե պատմությունը կշարունակվի Սուրյո մեջ։ Ան նշեց հայոց ներդրումը Սուրյո զարգացման ու հարաշտիմության մեջ և շեշտեց, որ հայ համայնքը անբաժան մասնիկն է Սուրյո հասարակության։ Նորին սրբությունը իր կարգին բարձր կնահատեց Սուրյո պետության աջակցությունը հայ համայնքի վերականգնման։ Վիապար հայրապետը վստահեցուց, թե Սուրյո հայությունը ամեն քնով սադար պիտի հանդիսանա Սուրյո վերաշինության ու վերաձակման աշխատանքներուն։ Հանդիպումը առիթ հանդիսացավ քննարկելու շրջանի դակնապներն ու խնդիրները, ապա նախագահ Ասադին բարձվեցան Սուրյո հայությունը թիմակրավող դժվարությունները։ Ավարտին վիապար հայրապետը նախագահին նվիրեց բարձր փերթի ավետարանի օրինակը և իր հեղինակած The Armenian Church քրկի արաբերեն թարգմանությունը։ Հայտնենք, որ հաջորդող օրերուն իսկ վիապար հայրապետը այցելեց նաև Դերձորի Սրբոց նահատակած համալիր, նորին սրբությունը իր հայրապետական պատգամի մեջ նշեց. Դերձոր եկած եմ աշխարհին ասելու, որ կարելի է Դերձորի նահատակած ուխտավայրը որպես քարեղեն իրականություն քանդել, սակայն կարելի չէ Դերձորի խորհուրդը ու ոգին քանդել մեր ժողովրդի կյանքին ներս։ Արդարև, Դերձորը մեր հավաքական ժողովրդի հիշողության մեջ արմատացած է, անհոմանիշ է ցեղասպանության, միաժամանակ հարության, մահվան ու կյանքի։ Հազարավոր հայեր անցան Դերձորեն, ոմանք ինգան Դերձորի ավազներուն վրա, ոմանք խեղտամահ եղան Եփրաքեդի մեջ, իսկ վերապրողները աշխարհի տարածքին շարունակեցին իրենց պահանջադիրական պայքարը ի խնդիր մեր ժողովրդի բռնապարված իրավունքներու վերադիրացման։ Այսօր քարուքանդ վիճակի մեջ կգտնվի մեր ժողովրդին կողմէ շինված այս ուխտատեղին, որովհետև նույն ցեղասպանն է անցած այս վայրեն և թարսյալ ցեղասպանության ենթարկած մեր ժողովրդի զավակներուն հավատքին ու կամքին արդարադիտություն եղող այս կառույցը, սակայն մենք չենք հուսահատած, մենք վճռած ենք վերաշնել Դերձորի ուխտատեղին։ Նայեցեք մեր ժողովրդի պատմության, ուրիշներ քանդած են, մենք վերաշինած։ Ուրիշներ հուսահատություն ցանած են մեր կյանքեն ներս, սակայն մենք հույս ներշնչած ենք մեր ժողովրդին։ Ուրիշներ մահով շրջապատած են մեզ, մենք կյանքին կարճած ենք։ Եկած ենք հանուն մեր ժողովրդին և յուրաքանչյուր հայու մեր հավատարմության ու հանցնարության ուխտը վերանորոգելու։ Եկած ենք Դերձոր մեր վճռականությունը վերահաստատելու, թե համասկային ճիկով մենք պիտի վերաշինենք Դերձորը։ Սիրելիներ, այսօրվա մեր հայտակիրը գավարտենք Լաս Վեգասի Սուրբ Կարապետ եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Արցախ Կահանապատոյանի փակման աղոթքով։ Անունով և որդվով և հոգուն սրբո, ամեն։ Տեր Աստված մեր, քեզի կպատկանին փառքը, զորությունը, բարձանքը, հաղթանակն ու կարողությունը, դու կդիրես բոլորի վրա, ըլանանոմ երկնքի մեջ թե երկրի վրա, և կուներգայատենետ կսարսապին բոլոր տակավորներն ու ասկերը,
Դունես բոլորին իշխանը, դերերուն դերը, եւ քո հատ ցերկիտ մեջ կգտնվին զորությունն ու իշխանությունները. Ո մեր Տեր Հիսուս Քրիստոս, մենք քուզարաները, որ բոլոր ժողովուրդներն առաջ ճանաչին աջո լալկեսի, հուսուր անունը մեր վրա առնելով, երգրբակենք քեզի եւ գործնապանենք բարձանքի արժանի անունը։ Շնորհակալություն կհայտնենք, որ մեզ ամբողջությամբ չմորցար, այլ կտացիր մեր բազմապատիկ նահատակության եւ պատվարան քաչերուն, եւ այդսի եկար մեզ բրգելով մեր դժնամիներեն։ Մեր ասքին ղրգեցիր Սուրբ Տադեյոս եւ Սուրբ Բարտոլոմեոս առաքյալները, որոնք առաջին իսկ արիտով մեր հայրենի երկրի մեջ ծակեցուցին Աստված գիտության լույսը։ Զարդարեցիր ու Սուրբ Եկեղեցիր մեր ասքին մեջ շնորհիր Սուրբ Գրիգոր լուսավորչին եւ անոր որդիներուն ու թոռներուն եւ Սուրբ Սահակի եւ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի միջոցով մեր հավատքիսյուները պայծառակույն գերբով հաստատեցիր։ Թուն Վարդանանց եւ Ղևոնդյանց երաների Սուրբերուն շնորհիր ավետարանին համար մեր ասքին քաջության հարազատ ոգին ցուցաբերեցիր եւ մեր թագավորներն ու իշխանները առաքեցիր մեր Սուրբ Գրոնկի եւ Հայրենիքի ծառայության համար։ Մեր ասքին մեջ միշտ ընդրեցիր երանդուն քաջեր, որոնք հավատքի գրագը Հայրենիքի սիրույն հետ անկարդելի օրեն միավորելով հերոսապար ընդդիմություն ցույց տվին անօրեն դժնամին։ Եվ հիմա ով դեր լսեց արաներուտ աղաչանքները եւ անսասան բահե ու ողորմությամբ դերականգնած Հայաստանի իշխանության գահը մեր ազգին հանրապետությունը, ավելցու շնորհքն ու իմաստությունը բոլոր անոնց, որոնք իշխանությունը կբահեն, որպեսի կարողը լան ուղիղ դատաստանով եւ արտարությամբ առաջնորդել ու ժողովուրդը։ Մեր հրամանատարներուն եւ զորքին ոգին ավելիով զորացուր։ Մեր մեջ հաստատես երկության եւ խոհեմության սերը, ճանշնալու իմաստությունը եւ հասկանալու խրադը, որպեսի կադարեն օրենքի ճամփով մեզի դրված բարդավորությունները։ Երկարեցեր գտով դեր եւ որդնե ամբողջ հայ ժողովուրդը, մեր ասկը եւ հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցին, օրդնե դեր մեր երակույն դրոշը եւ այնպես ինչպես չրեղեն ետ Արարատ լեռան ծիրանի փոդիով ու մարդկության միջև ուղտ կընկեցիր, հիմա այլ այնքան Սուրբ եւ հերոսական արյունի հեղումի հետ այս գեղեցիկ երակույնով քեզի հետ մեր ուղտի կընկված նշանը կողլա։ Օրդնե ով դեր մեր հայրենի երկիրը, որ երանության դրախտը հաստատեցիր աշխարի ստեղծագործության ժամանակ, տարերու ընթացքին անողոք դժնամին ավերագի վերածեց այն, բայց այժմ քու ողորմությամբ եւ շնորհքի արարությամբ արավել ծագեցուցիր զայն։ Մեր եկեղեցիները, բանկերը, դպրոցները եւ պարեսիրական հաստատությունները զարդարե հարաշտիմությամբ եւ սրբությամբ եւ բահբանե զանոք դժնամիները, որնե ինչ որ բարի եղոն, մանավան անուններուն առաջինը Հայաստան անունը։ Եվ մենք ողություն ու փառք պիտի դանք քեզի սերունդե սերունդ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Կսան 8 մայիսը մշտաբերս եղած է հայության վերաբրումի եւ վերածնունդի դոն։ Ահա, այս աբրումներով դոկորված 28 մայիսը ըլլա նոր սկիզբ հայության վերածնունդի նոր ճանապարհին ու նոր վերելքին։ Ձտեսություն։